Panir artadrogh tntesvarogները vstahesnum en te panri gni tankatsuma voch te paymanavorvats e mrtsaktsyan aranchvogh khntirnerov al mtervogh kati gni bartsrasman hetevank e shat zarmanali e panri tankatsman patjarre vorov hetev inke vorkan vor bolorin e hayti katits a patrastvum u kati arzheki mech ichvor popokhutyun chi yeghel nashtaraki panire yeghel e 1700 dram darrel e 2800 1100 ev ima martik stipats shat kich en Առաջ առնում են 1 կիլո, 5 կիլո, հիմա առնում են 100 գրամ, 200 գրամ կամ ընդհանրապես չեն առնում։ Հայաստանի Հանրապետության տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովն այսօր կայացած նիստում իթիվս այլ հարցերի անդրադարձավ նաև պանրի շուկայում ստեղծված իրավիճակին և փորձեց բացատրություն ստանալ հենց տնտեսվարող սուբյեկտներից։ Այս շուկան ունի կենտրոնացվածությամբ իսկ ցածր աշճան, չկան խոշոր տնտեսվարող սուբյեկտներ։ Ըստ Պետական Եկամուտների Կոմիտեի տվյալների շուկայում գործում է 78 գրանցված սուբյեկտ, չհաշված պանիր արտադրող բազմաթիվ գյուղացիական տնտեսությունները։ Հաշվի առնելով պանրի գնի բարձրացման շուրջ առաջացած մեծ աղմուկն ու թանկացման վերաբերյալ առաջքաշված վարկածները, հանձնաժողովը որոշել էր ուսումնասիրություն կատարել շուկայում։ Այսօր գումարված նիստում հանձնաժողովը միաձայն որոշում ընդունեց. 3 օրվա ընթացքում պանրի շրջանառության ոլորտում գործող մի շարք տնտեսվարող սուբյեկտներ պետք է հիմնավոր պարզաբանումներ ներկայացնեն պանրի գնի թանկացման վերաբերյալ։ Նելի Լազարյան, Հասմիկ Ֆարոյան, IPF։